Առաջին լրատվականի հիմնական թողարկումն է եթերում, բարև ձեզ, օրվա գլխավոր թեմաները նախամարով։ Վերջին հրաժեշտը մեծ կոմպոզիտորին Էդվարդ Միրզոյանի երաժշտ արվեստի բազմահազար երկրպագուները նրան հրաժեշտ են տվել որոտնդոս ծափողություններով։ Մեծ կոմպոզիտորը վերջին հանգրվանն է գտել Կոմիտասի անվան այգու Պանթեոնում հայոց մյուս մեծերի կողքի։ Հունգարիայի մարդու իրավունքների պաշտպանն ընդդեմ կառավարությանը։ Հունգարիայում չեն դադարում մարդասպան Ռամիլ Սաֆարովի արտահանձման խայտառակ պատմության շուրջ քննարկումները։ Սիրիան հումանիտար ճգնաժամի եզրին։ Սիրիացիները այսօր ամենաշատը հացի կարիք ունեն։ Մարտական իրավիճակ է թուրք-սիրիական սահմանում։ Տեխնոլոգիական հայության տոնն ավարտվեց Digitech Expo-ն, սակայն կշարունակվի նաև հաջորդ տարի։ 8-րդ միջազգային ցուցահանդեսին հնչեց ինտերակտիվ հաղորդակցության վերջին խոսքը։ Որքան ուժեղ են Արագ և Դիմացկուն հայ ոստիկանները։ Առաջին անգամ մեր ոստիկանները ստուգարք են հանձնում ֆիզիկական պատրաստականությունից։ Հայ հանրությունն այսօր վերջին հրաժեշտն է տվել հայ ազգային երաժշտ արվեստի մեծ երախտավոր Էդվարդ Միրզոյանին։ Արամ Խաչատրյանի անվան ֆիլհարմոնիկ համերգասրահում, որտեղ հազարավոր անգամներ որոտնդոս ծափողությունների է արժանացել մեծ կոմպոզիտորը իր ստեղծագործությունների համար, այսօր նրա վերջին հրաժեշտի արարողությունն էր։ Մեծ կոմպոզիտորի վերջին ուղին ուղեկցվել է դարձյալ երկարատև ծափահարություններով։ Մեծանուն կոմպոզիտորին հրաժեշտ տալու էին եկել նրա երաժշտության բազմահազար երկրպագուներ, նաև նախագահ Սարգսյանը տիկնոջ հետ։ Էդվարդ Միրզոյանը վերջին հանգրվանն է գտել Կոմիտասի անվան այգու Պանթեոնում հայոց շնորհաշատ մեծերի կողքին։ Հայ երաժշտ արվեստի մեծ երախտավոր Էդվարդ Միրզոյանը բացառիկ պարզությամբ և խորը ընկալումների տեր մարդ էր, լավատես էր գնահատում և սիրում էր գեղեցիկը։ Նրա կյանքի անբաժան ուղեկիցը մնայուն երաժշտությունն էր, որը դասական ավանդույթներին հավատարիմ լինելով առավել տպավորիչ և ազդեցիկ է դառնում միրզոյանական նորարարական շնչով, ապահովելով ստեղծագործության գեղարվեստական կատարելությունը։ Էդվարդ Միրզոյանի բնատուր ձիրքն այն հարթակն էր, որի վրա հնարավոր եղավ դրսևորել ստեղծագործական անհատականությունը, կոմպոզիտորի ոճական ինքնատիպությունը։ Նրա ստեղծագործություններին բնորոշ է հոգեբանական երանգներ ունեցող դրամատիկ քնարերգությունը։ Էդվարդ Միրզոյանն իր կյանքի տասնամյակներն ապրել է հայ երաժշտության պատմության էջերը հարստացնելով միրզոյանական վրձնահարվածներով։ Նրա լավագույն գործերը ազգայինի ու արդիականի սինթեզ են և հնչում են աշխարհի տարբեր սիմֆոնիկների կատարմամբ։ Դրանք ստեղծագործություններ են, որոնք դարձել են սերունդների սեփականությունը։ Չափազանց հավատում ենք մեր վաղվան և այլ կերպ չի կարող լինել, եթե չափազանց չհավատայինք, այսօր ընդհանրապես չենք լինի։ Էդվարդ Միրզոյանը տաղանդավոր մանկավարժ էր, նա տեսերակել է երաժիշտների, որոնցից շատերն այսօր աշխարհում ճանաչում են ստացել։ Ապրած կյանքի ընթացքում հայ երաժշտ արվեստի երախտավորը եղել է գնահատված ոչ միայն հայրենիքում, այլև դրա սահմաններից դուրս, սակայն նրա համար ամենաարժեքավորը ժողովրդի գնահատանքն էր։ Անկեղծ ասեմ, պարգևը մի բան է, իր ժողովրդի վերաբերմունք ուրիշ բան է։ Ժողովրդի վերաբերմունքից հետ ես ոչ մի բան չեմ համեմատի և չեմ փոխի։ Միրզոյանը քաջ գիտակցում էր, թե որտեղից է սնվում իր տաղանդը և երախտագիտությամբ էր խոսում այդ աղբյուրի մասին։ Էդվարդ Միրզոյանը փայլում էր ոչ միայն ստեղծագործական տաղանդով, այլև կազմակերպական ունակություններով։ Նա 40 տարի ղեկավարել է կոմպոզիտորների միությունը, Դիլիջանում ստեղծել է միության տունը։ Իսկ 1989-ին Միրզոյանի ջանքերով Մոսկվայում ստեղծվեց հայկական կամերային երգչախումբը։ Միրզոյանի մտերիմները վկայում են, որ նա չբավարարվող կենսասեր էր, վայելում էր յուրաքանչյուր օրը, չդադարելով զարմանալ ու հիանալ ծաղկած բալենիով կամ տերևաթափ անտառով։ Արամ Խաչատրյան համերգասրահում վերջին հրաժեշտն են տվել ականավոր հայ կոմպոզիտոր, մանկավարժ Հայաստանի ժողովրդական արտիստ Էդվարդ Միրզոյանին։ Հայ կոմպոզիտորական դպրոցի ականավոր գործիչը երաժշտ արվեստի մեջ արդեն գրավել է իր ուրույն և անփոփոխ տեղը։ Կոմպոզիտորին հրաժեշտ են տվել Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը, տիկնոջ հետ վարչապետը, բարձրաստիճան պաշտոնյաներ, Էդվարդ Միրզոյանի աշակերտներն ու նրա արվեստը գնահատողները։ Լուսեբարդանունայի խնդրանքը, հորդորանքը չթողնել կոմպոզիտորությունը և հավատարիմ մնալ իր կոչմանը, նա հավատարիմ մնաց, թե և պետականությունները ժամանակին շատ է մոտև իսկապես հսկա է ուշ համահայաստանյան և ոչ միայն համահայաստանյան, ամբողջ համագյուտական տարածքներով։
Մեր ժամանակների ականավոր կոմպոզիտորին վերջին հանգրվան են ուղեկցել մարդկանց հոծ բազմությամբ, ծափողջուններով և Միրզոյանի անմահ երաժշտությամբ։ Յանա Կարապետյան, Ռոմիկ Խաչատրյան, Առաջին լրատվական։ Ես միասնի 2697-ամյակի նվիրված միջոցառումների շրջանակում հոգևոր մայրաքաղաքում աշխատանքն է սկսել ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության քաղաքներ կազմակերպության ընդհանուր ժողովն ու տնօրենների խորհրդի երրորդ նիստը, որի բացման հանդիսությանը ներկա է գտնվել հանրապետության նախագահը։ Ամենայն հայոց կաթողիկոսը իր օրհնանքի խոսքում ընդգծել է, որ պատմական քաղաքների նիստը նվիրական է, քանի որ Հայաստանի հոգևոր և մտավոր ծաղկունքը սկսվել է հենց Էջմիածնից։ Լինել Էջմիածնի բնակիչ ըստ Վեհապար Հայրապետի պատիվ և պատասխանատվություն է։ Հայ հոգևոր և մշակութային կյանքում Էջմիածինը առանձնահատուկ դեր ունի, այստեղ են հիմնադրվել առաջին Մեսրոպյան դպրոցը, առաջին Մատենադարանը, գրչության առաջին կենտրոնը, առաջին Հայատար գրատպարանը, առաջին թղթի գործարանը։ Մշակույթի նախարարի խոսքով Էջմիածինն ինքնության հաստատման կենտրոն է սրբատեղի աշխարհասփյուռ հայության համար։ Համաշխարհային ժառանգության քաղաքներ կազմակերպությունը մեր երկիրն անդամակցում է 2007 թվականից 2011-ից կառույցի իսկական անդամ է։ Հոգևոր մայրաքաղաքի տարեդարձի արդիվ և նրա զարգացման գործում ավանդի համար Էջմիածնի պատվավոր քաղաքագլուխն է արժանացել ԱՄՆ-ի հայոց կաթողիկոսը։ Էջմիածնի բարեկամի կոչման համաշխարհային ժառանգության քաղաքներ կազմակերպության գլխավոր քարտուղար Դենիս Ռիկարդը։ Դերևս պատմական անցյալում լինելով մայրաքաղաք, երբ հայկական թագավորությունն աշխարհում առաջին է դարձա քրիստոնեական երկիր, Էջմիածինը դեռ շարունակում է մնալ Հայաստանի հոգևոր կենտրոն։ Անհամբերությամբ եմ սպասում այս տաճար մեր այցին, որն աշխարհում քրիստոնեական հնագույն եկեղեցիներից մեկն է։ Մեր կազմակերպությունը կազմված է համաշխարհային ժառանգության ավելի քան 250 քաղաքներից, որոնց մեջ իր տեղ ունի նաև Էջմիածինը, ինչը կարծում եմ կարևոր հանգամանք է։ Նախագահ Սարգսյանն Էջմիածնում այցելել է նաև Արցախյան ազատամարտում իրենց կյանքը նվիրաբերած հայորդիների հիշատակը հավերժացնող հուշահամալիր, հարգանքի դուրք մատուցել զոհերի հիշատակին, ծաղիկներ դրել հուշակոթողին։ Այնուհետև երկրի ղեկավարն այցելել է նաև Էջմիածնի Մակար Եկմալյանի անվան նորոգված երաժշտական դպրոց։ 1970-ականների երաժշտական հաստատության շենքային պայմանները բարելավելու ծրագիրը իրականացվել է պետական բյուջեի և Էջմիածնի քաղաքապետարանի համաֆինանսավորմամբ։ Վերակառուցման համար բյուջեից հատկացվել է 130 միլիոն դրամ։ Դպրոցը վերազինվել է անհրաժեշտ գույքով և երաժշտական գործիքներով։ Բոլոր անհրաժեշտ երաժշտական գործիքները ունենք, այսինքն անենց չկա, որ մի երեխա ինչ-որ մի գործիք ուզենա գա ընդունվի սովորելու և մենք դրանից չկարողանանք ապահովել։ Հայոց հոգևոր մայրաքաղաքը ծննդյան տոնակատարությունները նշում է 3 օր ու գիշեր, տոնական բարձր տրամադրություն, 2 պար շքեղհրավառություն, հազարավոր բարեմաղթանքներ, նաև հյուրասիրություն, ինչպես ծննդյան բոլոր տոնակատարություններին։ Տոնը ավելի հիշարժան դարձնելու համար այստեղ նաև բեմականացրել են հայոց գրերի գյուտի հեղինակ Մեսրոպ Մաշտոցի մուտքը Սուրբ Քաղաք։ Էջմիածինցիները հայոց ոսկեղենի Կայբուբենի հեղինակին դիմավորել են նույն ցնծությամբ, ինչպես 1.5 հազարամյակ առաջ։ Հայկուշ Ասլանյանն է պատմում հայոց հոգևոր մայրաքաղաքից։ Արդեն երկրորդ օրն է Էջմիածնի ցնծության մեջ է։ Համայն հայության հոգևոր կենտրոնը նշում է իր 2697-րդ տարեդարձը։ Դեռ առավոտից մարդիկ էին խմբվում Մաշտոցի Տողոտայում հայ գրերի հեղինակին դիմավորող ժողովրդի դերի մեջ մտնելու համար։ Իսկ Մաշտոցը, ինչպես 405 թվին ժողովրդի ուղեկցությամբ պետք է քաղաք մտներ Սուրբ Հրբիսմե եկեղեցու մի պահ կանգ առնելուց հետո։ Մենք ուրախ ենք, որ հենց առաջինը մենք ենք դիմավորում Մաշտոցին մեր Սուրբ Քաղաքում։ Անդրադառնալով հայ ինքնության պահպանման այդ կարևոր շրջանին, տոնի կազմակերպիչները փորձել են վերականգնել Մաշտոցի Էջմիածին մտնելու տեսարանը։ Հոծ բազմության ուղեկցությամբ մագաղաթը բարձր պահած քաղաք է մտնում հայոց գրերի գյուտարարը։ Նրան դիմավորող Վաղար Շարքայի և Սահակ Պարթև կաթողիկոսի հայացքներում անթաքույց հպարտություն է նկատվում։ Ցանկանում եմ, որ հատկապես մեր մատաղ սերնդին կարդալ, կարդալ, կարդալ։ Հենց Էջմիածնում էլ Մաշտոցն ու Սահակ Պարթերը հիմնեցին հայոց առաջին դպրոցը։ Այստեղ էր, որ առաջին անգամ մի տանիքի տակ մեկտեղվեցին հայոց ձեռագրերը, կյանքի կոչվեց առաջին Մատենադարանը։ Սա քաղաք է, որտեղ վերին խոյանում հայ ճարտարապետության գոհարներ հրիպսում էի տաճարը, Գայանը, եկեղեցին, շողակաթն ու զվարթնոցը։ Պայմանավորված լինելով հոգևոր կենտրոնի աթորանից լինելով, որպես նաև մայրաքաղաք, այս մնացածը արդեն հերթականությամբ գնացել են։ Այսինքն, այստեղ մշակույթը զարգացել է, կենտրոնը միշտ սա է եղել։ Եվ այսօր էլ ինձ թվում է, որ մենք այդ տեմպը կփորձենք վերականգնել ու պահպանել։ Հրապարակ են մտնում Էջմիածնի մարզիկները։
Պատմական անդրադարձին հաջորդեց տոնական շքերթ Էջմիածնի փողային նվագախմբի ուղեկցությամբ, այնուհետև հրապարակով անցան հայրենական ու արցախյան պատերազմների վետերանները, պատանի երկրապահները, կրթական ու մարզամշակութային ոլորտների հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչները, տոնի տրամադրությունից անմասին չէին նաև քաղաքի բարեկամներն ու բազմաթիվ հրավիրյալները։ Էջմիածնի առանձնահատկությունը կայանում է նրանում, որ երբ Հայաստանն առաջինն ընդունեց քրիստոնեությունը որպես պետական կրոն, Էջմիածին այդ ժամանակ Հայաստանի մայրաքաղաքն էր։ Ես հասցրել եմ ուսումնասիրել հայոց տարերը, թեև բոլոր ժողովուրդներն ունեն իրենց այբուբենը, բայց մեսրոպյան տարերի նմանը չկա, դրանք շատ գեղեցիկ են։ Այս քաղաքը այդքան հարուստ է, սա պետք է դիտվի որպես համաշխարհային արժեք, ոչ թե մենակ հայկական արժեք։ Եվ իհարկե այդ մի բանը, որ այստեղ գտնվում է մեր վեհապարի նստավայրը, որ ստեղ մեր առաջի եկեղեցին է, որ այստեղից է սկսվել, այսինքն ես մեր քրիստոնեության տարածումը, սա թե բոլոր հայերի համար, թե բոլոր կրթված մարդկանց համար շատ կարևոր նշանակություն ունեցող տեղ է։ Հազարամյակներից եկող, բայց ժամ առ ժամ երիտասարդացող քաղաքը ծփում է գույների առատությունից, ամենուրեք երկու պարեր ժպտացող դեմքեր, բարձր տրամադրություն ու սրտաբուխ վախտանքներ։ Շնորհավորում եմ մեր քաղաքի բնակիչներին, քաղաքի տոնի կապակցությամբ, ցանկանում եմ, որ միշտ ես միազինը լինի այսպես ուրախ, առույգ, զվարթ, բարձր տրամադրությամբ։ Հոգևոր կենտրոնի տոնական երորդյայի երկրորդ օրվա տոնական տրամադրությունը դեռ շարունակվում է շոու բիզնեսի ներկայացուցիչների մասնակցությամբ համերգային ուրախ ծրագրով ու քաղցր հյուրասիրությամբ տոնը կշարունակվի մինչև կեսգիշեր, իսկ վերջում քաղաքի գիշերային երկիրքը կլուսավորեն ակնթարթային գույնս գույն կրակները։ Հայկ Շասլանյան, Գևորգ Անտոնյան, առաջին լրատվական։ Կիրակի քաղաքի օրն էր նշում նաև Գյումրին, հետևում թողնելով բազում դժվարությունները, Հայաստանի երկրորդ քաղաքը վերագտնում է իր տիտղոսը։ Նոր բազմաբնակարաններով, ժամանակակից բուժի հիմնարկներով, հոգևոր մշակութային զարթոնքով, նաև կենսախինդ հումորով։ Գյումրիցիները լայն ժպիտով են թվարկում քաղաքի վերջին տարվա հաջողությունները ֆուտբոլային և ոչ միայն։ Թե ովքեր են Գյումրիի նոր պատվավոր քաղաքացիները և ինչ ձեռքբերումներ է ունեցել քաղաքը վերջին շրջանում, Աննա Մարտիկյանն է պատմում։ Աղետի գոտուց զարգացման գոտի Գյումրի անցած ճանապարհը դժվար էր։ Տարես տարի կառուցվում էր քաղաքը, սակայն երկու տասնամյակը նույնիսկ անզոր էր վերականգնել այն, ինչ Գյումրին կորցրել էր երկու րոպեում։ Վերջին տարիներին քաղաքում մեծ թափ առավ բնակարանաշինությունը, առաջին շարքում 4000 անոթևանի բնակարանով ապահովելու խնդիրներ։ 2012-ին քաղաքի ձեռքբերումները դասակարգելիս առաջին տեղում բնակարանաշինությունն է։ Ամենամեծ ներդրումները կատարվել են մուշ երկուսում, եւս 1750 նոր բնակարաններ շուտով կգտնեն իրենց տերերին։ Մի քանի օրից նոր թաղամասի բնակիչները կծանոթանան նոր հարևաններին, իսկ բարեկարգ բակերի գեղեցիկ զրուցատեղերում նորից կծնվեն նոր հումորներ ու կձևավորվեն նոր ավանդույթներ։ Այս նոր շենքերը լինելու են նույն տիպային տարբերակով, ինչպիսիք են ներկայումս հանձնման ենթակա մուշ թաղամասի շենքերը։ Պատրաստ են նախագծերը, ընթացքի մեջ են հիմնային աշխատանքները, շուտով եւս 400 գյումրեցի անոթևան ընտանիքներում կվարվի լավատեսությունը վաղվա օրվա հանդեպ։ Ես եզակի ծառայություն եմ, որը մարզում չի եղել, կարելի ասել այս ռեգիոնում էլ չկա, ոչ մի մարզում չկա։ Հավելյալ գումար ժամանակ ունի արդեր։ Գյումրեցիներն, ինչպես եւ ողջ տարածաշրջանի բնակիչները, ստիպված չեն լինի վատնել մայրաքաղաք հասնելու համար։ Նույն բուժծառայությունները Գյումրիի հարմարավետ ու նորագույն սարքավորումներով հագեցած բժշկական կենտրոնում կմատուցեն Գյումրիի սամարիթեր Գյուլպենկյանի անվան վիրաբուժական եւ մարզային հիվանդանոցների բժիշկները, միայն թե դեռ մասնագիտական համապատասխան վերապատրաստում է հարկավոր։ Այս տարի եվրոպական բոլոր չափորոշիչների համապատասխան վերակառուցված ու հարդարված վերաբացվեց Գյումրիի քաղաքային մարզադաշտը։ Շիրակ ֆուտբոլային թիմի օտարերկրյա ֆուտբոլիստներն ուրախացրին գյումրեցիներին, թիմի հաջողություններն էլ ոգևորեցին մատաղ սերնդին։ Տարվա մշակութային անակնկալը Անուշ օպերայի բեմադրումն էր միայն տեղի ուժերով։ Հայկական առաջին օպերայի առաջին հնչյուններից ուղիղ 100 տարի անց կատարվեց առաջին քայլը, ինչը նոր հարթակ է նոր ձեռքբերումների համար։ Անուշն արժանացավ նաև Լորեցի հանդիսատեսի համակրանքին։ Այսօրը կհիշատակվի միշտ, երբ կմտնի պատմություն այսօրը։ Միշտ ազգային ժողովի ընտրություններին եմ մասնակցել, 4 անգամ երևի, ասենք այս անգամ լրիվ այլ զգացողություն ունեմ։
Տարին բեկումնային էր Գյումրիի քաղաքական կյանքում, ընտրվեց նոր քաղաքապետ նոր սպասելիքներով։ Մեր ծափարությունները վեց ընկերամին։ Մինչև Սամվել Բալասանյանը կստանձներ իր պարտավորությունները, գործող քաղաքապետ Վարդան Ղուկասյանը կազմակերպեց իր պաշտոնավարման վերջին միջոցառումը քաղաքի օրվան նվիրված։ Մեկնարկը հոկտեմբեր կինոթատրոնում էր Գյումրի քաղաքին Հովանես Շիրազին ու Շերամին նվիրված գրքերի շնորհանդեսով, որոնք բաժանվեցին ժողովրդին։ Երանի նրանց, որոնք ապրում են ոչ թե անեծքի համար, այլ ապրում են օրտնանքի համար։ Գյումրիի պատվավոր քաղաքացի տիտղոսին այս տարի արժանացան սիրված օպերային երգչուհի Հասմիկ Պապյանն ու գրականության ինստիտուտի տնօրեն Ավիկ Իսահակյանը։ Տարվա երախտավորները պարգևատրվելուց հետո շտապեցին ջուղայի խաչքարերի պուրակ, որտեղ սպասում էր Պոլոզնյուկուչի բրոնզաձույլ արձանը։ Պահը, երբ որ հասնացավ, զգացի, որ կարող եմ այդ գործը ես անել, պաստանեն ստացվեց։ 22-ամյա քանդակագործի առաջին պատասխանատու գործը իր կեցվածքով թե ինչ է ուզում ասել, ամեն մարդ թող հասկանա յուրովի, իսկ նախքան տոնական համերգի մեկնարկելը ներկաները շտապում են իրենց խոսքն ասել հարազատ քաղաքին։ Գյումրին իմ ծննդավայրն է, իմ սիրած քաղաքը, ես ծնվել մեծացել եմ այստեղ, այնպես որ ամեն ինչ հրաշալի քաղաք։ Ինքը հոգու քաղաք է, Գյումրին հոգի է, Գյումրին ջիգար է, Գյումրին ամեն ինչ է։ Աննա Մարտիկյան, Արտյոմ Ադամյան, Առաջին հրատվական։ Իսկ հաջորդ կիրակի հոկտեմբերի 14-ին իր տարեդարձը կտոնի Երևանը, մայրաքաղաքը պատրաստվում է Երևանի Երևան 2794 տոնակատարությանը։ Այն կանցկացվի Իմ սրտի մայրաքաղաք խորագրի ներքո։ Այսօր աշխատանքային հերթական խորհրդակցությունը Երևանի քաղաքապետ Տարուն Մարգարյանի զեկուցվել է, որ Երևանի Երևան տոնակատարությանն ընդառաջ շարունակվում է միջոցառումների կազմակերպման աշխատանքները։ Երևանի արքելոս թանգարանում և հանրապետության հրապարակում նախատեսվող ամերիկային ծրագրերից բացի տոնն առավել զանգվածային դարձնելու նպատակով մայրաքաղաքում տեղադրվելու են նաև 26 այլ բեմահարթակներ։ Տոնին ընդառաջ ընթացքի մեջ է մայրաքաղաքի արտաքին ձևավորման աշխատանքները։ Տարուն Մարգարյանը հանձնարարել է ձեռնարկել համապատասխան միջոցները հոկտեմբերի 14-ին հասարակական տրանսպորտի և մետրոպոլիտենի աշխատանքը մինչև ուշ երեկո ապահովելու համար։ Տոնակատարության շրջանակում մայրաքաղաքում կտեղադրվեն նոր արձաններ։ Հանրապետություն կուսակցությունում դեռ չեն որոշել առաջիկա նախագահական ընտրություններում հանդես գալ սեփական տեկնացույով, թե սատարել մեկ այլ տեկնացույի, այսօր լրագրողներին է ասել Հանրապետություն կուսակցության անդամ Սուրեն Աբրահամյանը։ Կուսակցությունը դեռևս կշարունակի մարզային հանդիպումները ուշի ուշով հետևելով ներքաղաքական զարգացումների։ Կուսակցության կառույցների հետ հանդիպումների արդյունքում նաև պարզ կդառնա, թե եղած հնարավորություններով որքանով է նպատակահարմար սեփական տեկնացույով նախագահական ընտրություններին մասնակցելը։ Խոսելով երկրի ներքաղաքական անցուդարձի մասին, Սուրեն Աբրահամյանը հորդորել է բոլորին մի կողմ դնել ընդդիմություն իշխանություն փոխհարաբերությունները և համախմբվել՝ հաշվի առնելով տարածաշրջանային և աշխատաքաղաքական մարտահրավերները։ Մի փոքր զգաստանալ է պետք, և իշխանության նախոսքս վերաբերվում, և ընդդիմության նախոսքս վերաբերվում, որովհետև ես նորից եմ ասում, այս կարգի ծանր իրավիճակ երկրի շուրջը դրսի ֆակտորների հետ կապված տարածաշրջանային երբևիցե չի եղել։ Ազգային անվտանգության ծառայության քննչական վարչության վարույթում քննվող քրեական գործով ազգային ժողովի պատգամավոր Վարդան Օսկանյանին այսօր պաշտոնապես մեղադրանքի առաջադրվել առանձնապես խոշոր չափերի հյուրասում կատարելու և հանցավոր ճանապարհով ստացված առանձնապես խոշոր չափերի նույնքան գումարի եկամուտների օրինականացնելու համար քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածներով։ Ըստ գլխավոր դատախազության հաղորդագրության Վարդան Օսկանյանին առաջարկվել է որպես մեղադրյալ ցուցմունքներ տալ, ինչից օգտվելով դատավարական իր իրավունքներից Օսկանյանը հրաժարվել է։ Վարույթը իրականացնող մարմինը Վարդան Օսկանյանին է տրամադրել դատավարական բոլոր այն փաստաթղթերի պատճանները, որոնց ըստ օրենքի նախաքննության այս փուլում մեղադրյալն ու նրա պաշտպանը իրավունք ունեն ծանոթանալ։ Հայկական հեռուստաեթերի բարեփոխման վերաբերյալ իր առաջարկներն այսօր հանրային քննարկման է ներկայացրել հանրային խորհուրդը։ Առաջարկվում է ստեղծել աշխատանքային խումբ հանրային հեռուստատեսության ղեկավարության մասնակցությամբ, ներգրավելով գիտության, մշակույթի, հասարակական ոլորտի ներկայացուցիչների և այդ խմբում քննարկումներով իրականացնել հանրայինի եթերային քաղաքականության էական բարեփոխումներ։ Հեռուստա արտադրանքի որակը բարձրացնելու համար առաջարկվում է մշակել հեռուստաընկերությունների տիպային կառուցվածք, որտեղ պարտադիր կլինի խմբագրական ներքին վերահսկողության և փորձաքննության ուղակը։ Իսկ հեռահաղորդակցության սուբյեկտների համար օրենքով սահմանել պատասխանատվության միջոցներ ֆինանսական պատժամիջոցներից մինչև լիցենզիայի ձեռքում։ 2010 թվականին Հայաստանի հեռուստա-ռադիո հեռարձակողների էթիկական սկզբունքների խարտիան ստորագրած հեռուստաընկերություններին առաջարկվում է ստեղծել մշտադիտարկման կառույց խարտիայի սկզբունքների պահպանումը վերահսկելու համար։ Երկու ժամ տևած քննարկման ընթացքում բոլորը չեն հասցրել արտահայտվել և հանրային խորհուրդը որոշել է հրավիրել ևս մեկ քննարկում։ Չափորոշիչները չեք կարող ճշտել։
ճշգրիտ որոշեք։ Քանի սպանությունը բռնություն է, իսկ քանիսը ոչ։ Այսինքն միշտ պետք է լինի սուբյեկտիվ կարծիք։ Այդ սուբյեկտիվ կարծիքը հանձնաժողովից ավելի միատ մեծ մարմին պետք է լինի հասարակական, որը իր կարծիքը ասի այդ հանձնաժողովին եւ հանձնաժողովը ըստ այդ կարծիքի կարողանա պատժամիջոցները ցուցաբերել։ Երևանում աշխատանքն է ավարտել Սփյուռքահայ լրագրողների համաժողովը, այսօր մասնակիցները ներկայացրել են իրենց տպավորություններն ու խոսել անելիքների մասին։ Աշխարհի տարբեր անկյուններում գործող հայկական լրագրողների ներկայացուցիչները արդեն 6-րդ անգամ են հավաքվում նախանշելու հայրենիքի հետ համագործակցության նոր նախագծեր եւ միասին փորձում իրականացնել դրանք։ Այս անգամ համաժողովի թեման ցեղասպանության 100-ամյակին ընդառաջ տեղեկության տարածումներ եւ պայքարը հանուն ճշմարտության ճանաչման։ Որն է լրատվամիջոցների դերը պետությունների պատշաճ կառավարման գործում, այս թեմայով քննարկում է եղել Տիրանայում ընթացող ԵԱՀԿ խորհրդարանական վեհաժողովում։ Հայկական պատվիրակության ղեկավարը կասկած է հայտնել, որ մարդասպանին հերոսացնող հասարակությունում լրատվամիջոցները կարող են կառուցողական դեր կատարել։ Վեհաժողովը նաև բանաձև է ընդունել Սիրիայի դեմ Թուրքիայի նախաձեռնությամբ։ Մեր պատվիրակությունը դեմ է քվեարկել այդ բանաձևին։ Պատվիրակության ղեկավար Արտաշես Գեղամյանը հայտարարել է, որ այն չի նպաստում Սիրիայի հակամարտության խաղաղ կարգավորմանը։ Ալբանիայի մայրաքաղաքում ԵԱՀԿ խորհրդարանական վեհաժողովի հերթական նստաշրջանի ընթացքում ծավալված միջազգային սուր հարցերի քննարկման ընթացքում Հայաստանի պատվիրակության ղեկավար Արտաշես Գեղամյանը հստակ եւ վճռական է արտահայտել մեր երկրի դիրքորոշումը։ Ուշադրության կենտրոնում հատկապես եղել է Սիրիայի հարցը։ Միջնային ուրեգուլիրование ситуации в Сирии и Սիրիայի իրավիճակի խաղաղ հանգուցալուծումը բխում է Հայաստանի կենսական շահերից, այստեղ հեղվում է անմեղ մարդկանց արյունը, ավելին Սիրիայում ապրում է 85,000 հայ քաղաքացի։ Սիրիայի ճգնաժամը խաղաղ հաղթահարելու սկզբունքին հավատարիմ մնալու մասին բազմաթիվ անգամ հայտարարել է մեր երկրի ղեկավար Սերժ Սարգսյանը։ Մեր մտահոգությունն ենք հայտնում, որ զինված գործողությունների ընթացքում զոհվել են բազմաթիվ խաղաղ բնակիչներ, այդ թվում և հայ քաղաքացիներ, թե սիրիական կանոնավոր բանակի և թե սիրիական ազատ բանակի փամփուշներից։ Այդ ամենից բխելով մենք չենք համարում, որ նման բանաձևի ընդունումը կնպաստի Սիրիայի հակամարտության խաղաղ կարգավորմանը։ Ռուսի և հայկական պատվիրակությունը դեմ է քվեարկում այդ բանաձևին։ Թուրքիայի պատվիրակության նախաձեռնությամբ ընդունված ԵԱՀԿ խորհրդարանական վեհաժողովի բանաձևը դատապարտում է սիրիական բանակի գործողությունները թուրքական սահմանի մոտ, որի պատճառով զոհվել է 5 մարդ, թեև հետաքննությունը դեռ չի պարզել, թե սիրիական տարածքից որ ուժերն են հրթիռակոծել թուրքական բնակավայրը։ Բանաձևը Դամասկոսին կոչ է արել հարգել այլ երկրների տարածքային ամբողջությունը, այն նաև կողմերին կոչ է արել հետևել ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձևերին։ Ըստ Արտաշես Գեղամյանի, նման բանաձևերը ապահովում են Սիրիայի առանց այդ էլ բարդ հակամարտության մեջ Թուրքիային որպես երրորդ կողմ ներգրավումը։ Նստաշրջանի թեմաներից մեկն էր եղել զանգվածային լրատվության միջոցների դերը պետության պատշաճ կառավարման գործում։ Արտաշես Գեղամյանը նշել է, որ լրատվամիջոցները կոչված են ճշմարտացի տեղեկություններ տրամադրել ֆինանսական, տնտեսական և այլ տիպի ճգնաժամերի մասին։ ԵԱՀԿ խորհրդարանական վեհաժողովում հայկական պատվիրակության ղեկավարը կասկած է հայտնել, թե Ադրբեջանի նման երկրներում լրատվամիջոցները կարող են կառուցողական դեր խաղալ երկրի պատշաճ կառավարման մեջ, քանի որ նրանք լծված են գազանաբարո մարդասպանին հերոսացնելու և պատմական ճշմարտացի փաստերը խեղաթյուրելու գործին։ Դավիթ Մուրադյան, առաջին լրատվական։ Սիրիան հայտնվել է հումանիտար ճգնաժամի եզրին, երկրում փակվում են խանութները, սննդամթերքի վաճառասեղաններից անհետանում են առաջին անհրաժեշտության սնունդը, հատկապես հացի խիստ պակաս կա։ Միաժամանակ խիստ լարված է իրավիճակը թուրք-սիրիական սահմանին։ Մարիամ Մխիթարյանն է հետևում Սիրիայից ստացվող վերջին իրադարձություններին։ Թուրք-սիրիական հարաբերությունների լարվածությունը չի թուլանում սահմանային շրջաններում չդադարող փոխհարաձակության պատճառով։ Նորից արկ է ընկել թուրքական սահմանային Հատայ բնակավայրի մոտ, զոհերի ու վիրավորների մասին տեղեկություններ չկան։ Թուրքական բանակն անմիջապես պատասխանել է սիրիական համազարգին։ Սիրացի ապստամբները հայտարարել են, որ գրավել են սահմանային բնակավայրերից մեկը, տվել են 9 զոհ, իսկ բանակն ունեցել է 40 զինծառայողի կորուստ։ Սիրիայի հետ Թուրքիայի սահմանակից բնակավայրերի իշխանությունը որոշել է դադարեցնել դասերը դպրոցներում, պատճառաբանելով, թե սիրական կողմից ռմբակոծության վտանգ կա։ Իսկ Թուրքիայի վարչապետը հերթական անգամ սպառնացել է Սիրիայի կառավարությանը և քննադատել է իր երկրի ընդդիմադիր կուսակցություններին, որոնք դեմ են քվեարկել Սիրիայում ռազմական գործողությունների արտոնություն տվող օրինագծին։ Էրդողանը դիմել է նաև Սիրիայի ժողովրդին, հավստիացնելով, որ Անկարան կշարունակի ընդունել փախստականներին։ Միաժամանակ չեն դադարում մարտերն ու պայթյունները
Սիրիայի մայրաքաղաքում սիրիական սանագործակալության տվյալով մեկ մարդ զոհվել է, մի քանի տասնյակը վիրավորվել Դամասկոսում պայթածրումից։ Հալեպում տեղադրված պայթուցիկների թիրախը եղել են ոստիկանության շենքերը։ Associated Press գործակալության անանուն աղբյուրը հայտնել է, որ ռումբերից զգալի վնաս են կրել ոստիկանության շինությունները։ Այստեղ ևս պայթունից զոհվել է մեկ մարդ։ Փոխհարաձգությունները շարունակվում են Հալեպում, Հոմսում, Համայում, իսկ Սիրիայում հումանիտար վիճակը գնալով վարթանում է։ Հալեպում օրեցօր պակասում են գործողանութները, մարդիկ մի քանի օր շարունակ հացի հերթ են կանգնում։ Վստահ չլինելով, որ կարողանան գնել անհրաժեշտ քանակի հաց, ապստամբները հայտարարել են, թե բանակը գնդակոծում է հերթ կանգնած ժողովրդին, ինչը կառավարությունը կեղծիք է համարել։ Սիրիայի հարցը քննարկվել է Ստրասբուրգում կազմակերպված միջազգային համաժողովում։ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Պան Կի-մունը կոչ է արել դադարեցնել զենքի մատակարարումները Սիրիա, նախազգուշացնելով, որ ճգնաժամը սպառնալիք է ողջ տարածաշրջանի կայունության համար։ Քաղաքական լուծումը ճգնաժամը հաղթահարելու միակ ճանապարհն է, ասել է Պան Կի-մունը, նշելով, որ այդ ուղղությամբ ջանքերը շարունակվում են և այս շաբաթ տարածաշրջան կվերադառնա ՄԱԿ-ի Սիրիայի հարցով հատուկ ներկայացուցիչ Լահդար Բրահիմին։ Նա ծայրահեղ վտանգավոր է համարել թուրք-սիրիական հակամարտության ծավալումը։ Մարիամ Խիտարյան, առաջին լրատվական։ Վրաստանի խորհրդարանի ընտրություններում հաղթանակած վրացական երազանք դաշինքի ղեկավար Բիդինա Իվանիշվիլի ներկայացրել է նոր կառավարության կազմը։ Այնտեղ մի քանի նախարարների հանրությունը հիշում է դեր Էդվարդ Շևարդնաձեի կառավարության կազմում պաշտոնաբարելու տարիներից։ Արտաքին գործերի նախարարի պաշտոնում Իվանիշվիլի ներկայացրել է վրացական երազանք դաշինքի մամուլի պատասխանատու Մայա Փանջիկիձեին։ Պաշտոնության նախարարի պաշտոնում առաջադրվել է մակում Վրաստանի նախկին դեսպան Իրակլի Ալասանյան։ Իսկ երկրի մարդու իրավունքների նախկին պաշտպան Սոզար Սուբարը ղեկավարելու է պատժամիջոցների իրականացման նախարարությունը։ Հետաքրքրական է, որ երկրի սպորտի հարցերի և տարածքային զարգացման նախարարները նշանակվելու երկու նախկին ֆուտբոլիստներ։ Անվանի ֆուտբոլիստ Դավիթ Կիպիանիի որդի Լևանը գլխավորելու է սպորտի նախարարությունը, իսկ Միլանի նախկին պաշտպան Կախա Կալաձեն տարածքային զարգացման նախարարությունը։ Շվեդիայում այսօր սկսվել է Նոբելյան 111-րդ շաբաթը, բացումը կատարել է Կորոլինի բժշկական ինստիտուտի հանձնաժողովը։ Արդեն հայտնի են բժշկության և ֆիզիոլոգիայի բնագավառում Նոբելյան դափնեկիրների անունները։ 2012 թվականի Նոբելյան մրցանակը հանձնվել է ճապոնացի գիտնական Սինյե Յամանակիին և բրիտանացի կենսաբան Ջոն Հերդոնին։ Գիտնականները պարգևատրվել են ցողունային բջիջների և կենդանիների կլոնավորման աշխատանքների համար։ Վաղը հոկտեմբերի 9-ին Ստոկհոլմում կհայտարարվի ֆիզիկայի Նոբելյան հանձնաժողովի որոշումը։ Հոկտեմբերի 10-ին քիմիայի։ Խաղաղության դափնեկրի անունը կհրապարակվի հոկտեմբերի 12-ին Օսլոյում, տնտեսագիտական մրցանակի հաղթողը կհայտարարվի հոկտեմբերի 15-ին։ Շվեդիայի ակադեմիան դեռևս չի հայտարարել գրականության ոլորտում իր որոշման հրապարակման ամսաթվի մասին, ավանդաբար դա տեղի ունենում հոկտեմբերի 5 շաբթիներից մեկում։ Նոբելյան հանձնաժողովը բաղկացած է մշտական 5 անդամներից, որոնք իրավունք ունեն փորձագետներ հրավիրել խորհրդակցության համար, իսկ մինչև վերջին պահը հանձնաժողովները ոչինչ չեն հայտնում։ Մրցանակների բախշման արարողությունն էլ կկայանա դեկտեմբերի 10-ին մրցանակաբաշխության հիմնադիր Ալֆրեդ Նոբելի ծննդյան օրը։ Այս տարի Միացյալ Նահանգներում նշվում է ամերիկյան քաղաքացիական պատերազմի 150-րդ տարին և ողջ երկրում անցկացվում են հիշատակի արարողություններ։ Իմ գործընկեր Տիգրան Դանիելյանն է եղել Միացյալ Նահանգների քաղաքացիական պատերազմի նախկին ռազմադաշտում, որտեղ և ամերիկացիները ոգեկոչել են 150 տարի առաջ ազատության, ժողովրդավարության և խաղաղության համար պայքարող իրենց նախնիներին։ Ուղիղ 150 տարի առաջ հենց այստեղ ընթանում էին ամերիկյան քաղաքացիական պատերազմի ամենաթերժ մարտերը։ Հիմա 2012 թվականին այստեղ ամերիկացիները հավաքվում են ու վերարտադրում այն ամենը, ինչ տեղի ունեցել մարտադաշտում։ Պատերազմից հետո ամերիկացիներն այսպես էին նշում հաղթանակը. 150 տարի առաջ Ամերիկան Միացյալ Նահանգները կանգնած էր պարակտման խնդրի առջև։ Հարավը դուրս եկավ կառավարության դեմ։ Նրանք բողոքում էին ստրկատիրական օրենքի փոփոխությունների համար, որոշ նահանգներում այն արգելված էր, իսկ մի քանի նահանգներում շարունակում էր ծաղկում ապրել։ Պատերազմից 150 տարի հետո ամերիկացիները վերարտադրում էին այն ամենն, ինչ եղել է։ Հրետանու համազարգերն ազդարարում են կառավարական զորքի հարձակումը։ Հազարավոր մարդիկ տարիներ շարունակ այստեղ են ապրել ու պայքարել խաղաղության հաստատման համար։ 4 տարի տևած պատերազմը Կոնֆեդերացիայի և Հյուսիսային նահանգների միջև խլեց 100 հազարավոր զինվորների կյանք։ Կլարա Բարտոնը պատերազմի մասնակցած ամենահայտնի կինն է, որին զինվորները կոչեցին «Մարտադաշտի հրեշտակ»։ Նա օգնեց կազմակերպել բժշկական օգնությունը մարտական դիրքերում։
Քաղաքացիական պատերազմը բեկումնային էր ամերիկյան պետության համար։ Այս պատերազմը սկիզբ դրեց նոր ժամանակաշրջանի, նահանգները վերամիավորվեցին, բայց մինչ այդ դաժան մարտեր էին ընթանում և սարսափելի համաճարակների պատճառով տասնյակ հազարավոր մարդիկ մահացան։ Կլարա Բարտոնն էլ կարողացավ օգնել բազմաթիվ զինվորների, ինչը հետո առիթ հանդիսացավ, որ նա ստեղծի նաև ամերիկյան կարմիր խաչի գրասենյակը։ 4 տարի տևած պատերազմի հետևանքով մոտ 40 000 մարդ մահացել է տարբեր հիվանդություններից։ Բուժօգնությունը այդ շրջանում գրեթե չէր գործում, իսկ դեղամիջոցներն էլ հաճախ առավել արագացնում էին տուժածների մահը կամ բալասանում նրանց։ Վերջին մարտերին Սարենի վերևից հետևում էր նաև նախագահ Լինկոլնը։ Վճռական 3 մարտերից հետո կառավարական զորքերը հաղթանակեցին ու ազդարարեցին հաշտություն։ Պատերազմից հետո Միացյալ Նահանգներում այլևս տրուպներ չկային, այսինքն նահանգների ղեկավարությունը կարողացավ լիարժեքորեն իր կամքը թելադրել ու հասավ իր նպատակին։ Առհասարակ 1861-65 թվականներին ամերիկյան պետությունը ճգնաժամի մեջ էր, ու եթե պատերազմն ավելի երկար տևեր, ապա ոչ ոք չէր կարող կանխագուշակել ավարտը, քանի որ երկու կողմերն էլ արդեն գիտակցում էին, որ զոհերը շատ էին, ամենուր համաճարակեր ու հիվանդություններ, և այլևս պայքարելու ոգի չկար։ Հաշտությունն էլ վերջնականապես կնքվեց Վաշինգտոնում ու վերամիավորեց Ամերիկայի Միացյալ Նահանգները։ Ամերիկյան քաղաքացիական պատերազմը վերարտադրելու համար մասնակիցները տարիներով պատրաստվել են, ուսումնասիրել մասնակիցների հուշերն ու պատերազմական տեխնիկան։ Զբոսաշրջիկներն ու հյուրերն էլ կարող են մոտիկից ծանոթանալ այդ ժամանակահատվածի ամերիկյան պատմությանն ու կենցաղին։ Հիմա նահանգները կուռ միասնություն են, իսկ ռազմադաշտում էլ եգիպտացորեն է աճում։ Սա քաղաքացիական պատերազմը վերարտադրելու առաջին փորձն էր, բայց կազմակերպիչները հույս ունեն ամեն տարի կազմակերպել այսպիսի միջոցառում ու ոգեկոչել 150 տարի առաջ ազատության, ժողովրդավարության ու խաղաղության համար պայքարող իրենց նախնիների հիշատակը։ Տիգրան Դանելյան, Հակոբ Սարգսյան, առաջին լրատվական, Միացյալ Նահանգներ։ Վաշինգտոնում 4 օր հայկական փառատոն էր, Սուրբ Մարիամ Աստվածածին հայկական եկեղեցում ներկայացված էին հայկական ուտեստներ, հուշանվերներ, շապիկներ եւ այլն։ Հայկական փառատոնի տեղի ունեցավ նաեւ ամերիկյան մայրաքաղաքի Շորոր հայկական փառախմբի համերգը։ Հայկական փառատոներ Սուրբ Մարիամ եկեղեցին կազմակերպում է տարին 2 անգամ, արդեն 6 տասնամյակից ավելի։ Փառատոնին ներկա են եղել ոչ միայն հայ քաղաքացիներ, այլև մեծ թվով ամերիկացիներ, քանի որ նախապես ամերիկյան մամուլի միջոցով տարածվել էին գովազդային տեղեկություններ։ Այցելել էին նաև եկեղեցու մերձակայքի բնակիչները։ Վերջին տարիներին հայկական փառատոնի հռչակը ավելի տարածվել է։ Ամերիկացիները նախապես զանգահարում են ճշտելու ձեռնարկի ժամկետները։ Ի դեպ, այս տարի լրանում է Սուրբ Մարիամ եկեղեցու 80-ամյակը։ Վարչապետը պաշտպանում է կացնահարող մարդասպանի արտահանձնումը, այս վերնագրով Budapest Times-ը անդրադարձել է թեմայի խորհրդարանական քննարկմանը։ Հունգարիայի մարդու իրավունքների պաշտպան Մատե Սաբոն կրկին պահանջել է իրեն տրամադրել հանցագործի փոխանցման առնչվող փաստաթղթերը։ Այս անգամ արտահանձնության նախարարությունը պահանջել է պաշտոնապես դիմել գաղտնի փաստաթղթերը ստանալու համար։ Ըստ օմբուդսմենի, հունգարական օրենքը արգելում է դատապարտյալի արտահանձնումը, եթե չկան պատժի կրումը շարունակելու երաշխիքներ։ Խորհրդարանում կայացած քննարկմանը վարչապետ Օրբանը հայտարարել է, թե Հունգարիան պետք է հետևի իր սեփական շահին, այլ ոչ Հայաստանի կամ Ադրբեջանի։ Մեկ շաբաթ առաջ խորհրդարանում մարդասպանի արտահանձման թեմայով ընդդիմադիր պատգամավորների քննադատության առիթով արտաքին գործերի և արդարադատության նախարարները ասել են, որ իրենք ի սկզբանե դեմ են եղել նման որոշմանը։ Մեր երկրում է Սլովակիայի գերագույն դատարանի պատվիրակությունը նախագահ Ստեփան Հարաբինի գլխավորությամբ։ Այսօր պատվիրակությունը հանդիպել է Վճռաբեկ դատարանի նախագահ Արման Մկրտոմյանին և պալատների նախագահներին։ Վճռաբեկ դատարանի նախագահը շնորհակալություն է հայտնել Սլովակիայի Հանրապետության գերագույն դատարանի նախագահին Սլովակիայի կողմից հայոց ցեղասպանության ընդունման, Սլովակիայում ցեղասպանությունը ժխտելու համար քրեական պատասխանատվություն նախատեսող օրենքի ընդունման, Հայաստանի և Սլովակիայի դատական համակարգերի միջև կապերի ամրապնդման և զարգացման գործում ներդրած նշանակալի ավանդի համար։ Ստեփան Հարաբինը մասնավորապես նշել է, որ Հայաստանի արդարադատության խորհրդի օրենսդրական կարգավորումները շատ ավելի արդյունավետ են, քան Սլովակիայում։ Նա մատնանշել է նաև մեր երկրի մասնագիտացված դատարանների և դատավորների առկայությունն ու կարևորությունը, ինչը իրենց երկրում բացակայում է։ Հանդիպմանը քննարկվել է նաև երկու երկրների դատական իշխանության գործակցության մի շարք հարցեր։ Ինչպեսի արտաքին պետք է ունենա իսկական ոստիկանը, հենց ոստիկանների մեծ մասի կարծիքով հաստատ պետք է լինի ոչ գեր։ Իսկ դրա համար անհրաժեշտ է մարզվել։ Կառավարության որոշմամբ և ոստիկանապետի հրամանով հայ ոստիկանները շաբաթը 2 օր պետք է նվիրեն իրենց մարմնակրթությանը և տարին 1 ֆիզիկական պատրաստականության ստուգարք անցնեն, թե որքանով են արագ, ուժեղ և դիմացկուն։ Այսօր Նորաբաց Դինամո մարզական կենտրոնում առաջին անգամ էին ոստիկանները նման ստուգարք անցնում։ Իսկ թե ինչպես են հասնել ստուգարքը, Մարիանա Հակոբյանն է պատմում։
Ոստիկանության կենտրոնական ապարատի եւ Երևանի վարչության բոլոր ոստիկանները ստուգարկներ էին հանձնում ֆիզիկական պատրաստվածությունից։ Առաջին անգամ իրականացվող ստուգարկները միտված են վերացնելու իրենց արտաքինին չհետևող ոստիկանի կերպարը։ Առողջ մարմնի մեջ առողջ հոգի, այս կարգով խոսում է ոստիկաններին ուղղորդում Դինամո մարզական հասարակական կազմակերպության նախագահի առաջին տեղակալ ոստիկանության փոխգնդապետ Գառնիկ Հայրապետյանը։ Գեր ոստիկանները պետք է իրենց վրա աշխատեն, որպեսզի կոպված լինեն։ Ոստիկանները երբևիցե չեն մարզվել, ֆիզիկական պատրաստվածությունը մոռացել էին եւ այս տարի ոստիկանապետի հրամանի համաձայն բոլոր ոստիկանները յուրաքանչյուր շաբաթ 5-7 եւ ուրբաթ օրերը մարզվում են իրենց ֆիզիկական մակարդակներ բարձրացնում։ 3000 մետր վազքից մինչև ձգումներ պտտաձողի վրա, գետնից հրում, պարկած վիճակում եւ այլն։ Հեշտ չէ, բայց ոստիկանության ծառայողը այսուհետեւ պետք է լինի մարզական վիճակում։ Նշեմ, որ անխտիր բոլորը հանձնելու են իրենց ստուգարկները, բացառություններ չեն լինելու եւ արտոնյաներ չեն լինելու։ Արտոնյաներ չեն լինելու այն առումով, ովքեր կներկայացնեն բժշկական տեղեկանքներ, դա դեռ չի նշանակում, որ իրենք ազատվելու են ստուգարկներից։ Իրենք կանցնեն համապատասխան բուժումներ, նրանից հետո կարող են հանձնել իրենց ստուգարկները։ Ինչպեսին պետք է լինի իսկական ոստիկանի կերպարը, պարզաբանում են հենց իրենք ոստիկանները։ Ոստիկանը պետք է ֆիզիկական պատրաստվածություն ունենա։ Ամեն կիրակի օրը շաբաթը գոնե մեկ անգամ ֆիզիկական պատրաստություն անցնեն, ուժեղ լինեն, որ կարողանան ծառայություն կատարեն, ապահովեն քաղաքացիների անվտանգությունը։ Մեր հասարակության անդորը պահպանելու համար նման նախաձեռնությունը շատ ողջունելի է։ Շփվում ենք ժողովրդի հետ, շփվում ենք մեր հասարակության հետ, պետք է ֆիզիկական լավ պատրաստված վիճակում լինենք։ Նորմատիվները հանձնում են 24-ից մինչև 50 տարեկան խմբի ոստիկաններ։ Արդյունքները առաջին անգամվա համար դրական են, վստահեցնում է ոստիկանության փոխգնդապետ Գառնիկ Հայրապետյանը։ Փորձը ցույց է տվել, որ մի շարք եվրոպական պետություններ եւ ԱՊՀ պետություններում այս ամենը կիրառվել է եւ մենք այսօր այս ամենով ուզում ենք նույնպես մեր համակարգում փոփոխություններ մտցնենք եւ ոստիկանապետի ծրագրերի շրջանակներում նաեւ ոստիկանի ֆիզիկական պատրաստվածության մակարդակը բարձրացնելն է։ Ոստիկանապետի հրամանով ստուգարկները դառնալու են պարբերական։ Մարիանա Հակոբյան, Կարեն Գրիգորյան, Արաջին լրատվական։ Երևանում աշխատանքը ավարտեց միջազգային Digitech տեխնոլոգիական ամենամյա 8-րդ ցուցահանդեսը, որն այս տարի կրում էր տոն տեխնոլոգիական հայության համար խորագիրը։ Երեքօր տևած Digitech 2012 ցուցահանդեսին մասնակցում էին տեղական եւ միջազգային 120 կազմակերպություններ նախորդ տարվա 113-ի փոխարեն։ Ինովացիոն ցուցահանդեսի հիմնական նպատակը բարձր տեխնոլոգիաների ընկերությունների, գործարար սպառողների եւ հասարակության միջև հաղորդակցման բարենպաստ միջավայր ստեղծելն է։ Տաղավարներում ցուցադրվել են IT սարքավորումների եւ համակարգերի, ինժեներական եւ բարձր տեխնոլոգիական մոբայլ, համակարգչային գրաֆիկայի եւ մուլտիմեդիայի, ֆինանսաբանկային եւ նորարարական լուծումները, ինչպես նաեւ էլեկտրոնային կառավարման ոլորտի զարգացման հնարավորությունները։ Հիշեցնեմ, ցուցահանդեսի շրջանակում հեռահաղորդակցության տեխնոլոգիաների զարգացումը ապահովելու նպատակով Երևանի մաթեմատիկական մեքենաների գիտահետազոտական ինստիտուտի, ինֆորմացիոն տեխնոլոգիաների ձեռնարկությունների միության եւ ձեռնարկությունների ինկուբատոր հիմնադրամի միջև համագործակցության հուշագիր է ստորագրվել։ Նախագահ Սերժ Սարգսյանն այսօր շնորհավորական ուղերձ է եղել Ռուսաստանի գիտությունների ակադեմիայի իսկական անդամ Աբել Աղամբեկյանին ծննդյան 80-ամյակի առիթով։ Ուղերձում մասնավորապես ասված է. Ձեր կյանքի ուղին բացառիկ տաղանդի եւ շռայլ ոգու տեր մարդու ուղի է, դուք ձեռք եք բերել անարարկելի հեղինակություն երկարամյա գիտական, մանկավարժական, կազմակերպական եւ քաղաքական գործունեության ամենաանբարենպաստ պայմաններում, անգամ ճշմարտությունը, սեփական հայացքներն ու դիրքորոշումները միջև վերջ պաշտպանելու ունակության շնորհիվ։ Ձեր անբան հետ են ասոցացվում խորհրդային տնտեսագիտության զարգացման գործում պատկառելի մասնագիտական փորձը, խորը գիտելիքները, կորովն ու խանդավառությունը, այն ժամանակ դեռևս միասնական երկիրը բարեփոխելու եւ փրկելու փորձերը։ Ձեր ճշմարտացի խոսքը արձագանք էր գտնում ամբողջ աշխարհում եւ մեր հարազատ Արցախում, եւ մենք մշտապես հպարտացել ենք ձեր հաջողություններով եւ ձեր բերումներով, գրել է նախագահ Սարգսյանը, քաջարողջություն եւ բարեկեցություն մաղթելով հայ ակադեմիկոսին։ Մատենադարանում Երևանից մեկնարկել է միաժամանակ երկու միջազգային նախագիծ, մեկը Մատենադարանի հրավիրած միջազգային արդեն երկրորդ սեմինարն է, նվիրված ձեռագիր եւ տպագիր ժառանգության պահպանման ու վերականգնման նորագույն տեխնոլոգիաներին, մյուսը ՅՈՒՆԵՍԿՕ-ի թանգարանների խորհրդի տարածաշրջանային վարժանքը ձեռագիր հավաքածուների կանխարգելիչ կոնսերվացման թեմայով։
Հոկտեմբերի 7-ից 11-ը ԱՊՀ-ի և Եվրոպական տարածքի ժամանած 60 հեղինակավոր մասնագետներ Երևանում միմյանց կներկայացնեն ձեռագիր և տպագիր ժառանգությունը պահպանելու իրենց փորձը, ինչպես վերականգնել հազվագյուտ գրքակազմիկները, ինչպես մաքրել թուղթն ու մագաղաթը լազերով կամ ինչպես փաստաթղթերը նախապատրաստել թվայնացման։ Կլինեն դասախոսություններ և վարպետության դասեր, նախատեսվում է սեմինարի ավարտին համաձայնագիր կնքել ՀՌՕՄ-ի ձեռագրերի և արխիվային ժառանգության պահպանման կենտրոնի հետ։ Главное, что здесь есть, вот что я вижу где-то на Даране, это տեղեկատվական տեխնոլոգիաներն արմատապես փոխվում են ամեն 5-ից 10 տարին մեկ, եւ պետք է փնտրել ֆինանսներ եւ ներդրումներ անել տեխնոլոգիաների զարգացման մեջ։ Գլխավորը Մատենադարանի առաջընթացի ձգտումն է։ Դուք բացառիկ պահոցուն եք, կարծում եմ տեխնիկապես ամեն բան անթերի է արված։ Խարկովում եմ նայելու բան կա, բայց ես կերազեի բացառիկ գրքերի այսպիսի ֆոնդեր ու դահլիճ ունենալ, որպես արխիվների պահպանման օրինակ ես միշտ մատնացույց եմ անում ոչ թե Լուվրա կամ Բրիտանական թանգարանը, այլ առաջին հերթին Մատենադարանը, շատ բարձր մակարդակով է արված։ Հետխորհրդային տարիներին ֆինանսական հոսքերի բացակայության պատճառով փակվեցին բազմաթիվ նախակրթարաններ։ Տարիներ շարունակ հեռավոր գյուղերի մանուկները հնարավորություն չունեին հաճախելու մանկապարտեզ։ Կառավարությունը այժմ հարցին լուծում է տվել դպրոցներին, կից սկսել են գործել նախակրթարաններ 4-ից 6 տարեկան երեխաների համար։ Նրանք այստեղ կանցկացնեն 3.5 ժամ, կնախապատրաստվեն դպրոցին, ձեռք կբերեն անհրաժեշտ դիտելիքներ։ Մինչև տարեվերջ հանրապետության տարբեր ծայրերում կսկսեն գործել 70 այսպիսի նախակրթարաններ, իսկ հաջորդ տարի դրանց թիվը կանցնի 200-ից։ Սա Կոտայքի մարզի Մայակովսկի գյուղի դպրոցին կից նախակրթարանն է։ Գյուղի 4-ից 6 տարեկան փոքրիկներն այս կրթական հաստատություն են հաճախում հոկտեմբերի 1-ից։ Շատեր դեռ շփոթված են նոր միջավայրից, շատերն ուրախանում են վառ գույներով ու երփներան գիրերով, նորմատիվներով ու խաղալիքներով։ Խաղում ենք, նկարում ենք։ Մենք էստեղ պարում ենք, խաղում ենք։ Նախակրթարանը մեկն է այն 217-ից, որոնք պետք է գործեն մեր հանրապետության բոլոր մարզերում։ 2008-ից մեկնարկած ծրագիրն այսօր արդեն կոնկրետ արդյունքներ է արձանագրում։ Նախակրթարաններից 70-ը գործում են կամ սկսելու են գործել այս տարի, մնացածը 2013-ին։ Մայակովսկի գյուղի նախակրթարան այցելած գիտության և կրթության նախարարը զրուցեց երեխաների հետ, փոքրիկ բարեկամներից փորձեց իմանալ, թե արդյոք նոր կյանքի առաջին օրերին բարդություններ չեն ունեցել։ Երեխաներ, ուրախ եք։ Այո։ Դա պայմաններ են ձեզ համար այստեղ։ Այո։ Լավ եք սովորում։ Այս գյուղի նախակրթարանում սովորում է 3 տասնյակ աշակերտ, որոնց նախարարը դատարկաձեռն չէր այցելել։ Երեխեք, ես ձեզ մուլտիկներ եմ բերել, այստեղ ամեն ինչի մասին կամ ես մուլտիկների մեջ, գիտեք։ Ճիշտ ասած, սկզբում, որ ես ծնողներին հավաքեցի, շատ կասկածամտորեն էի վերաբերվում, չէին հավատում, որ այսքան տարվա ընթացքից հետո կարող է դպրոցում նախակրթարան կամ մանկապարտեզի 5 տարեկանների խումբ գործել։ Հաջորդ նախակրթարանը, որտեղ սպասում էին նախարար Աշոտյանին, Կոտայքի մարզի Գեղաշեն գյուղում էր։ Գյուղն ունի ավելի քան 1000 ծուղ, դպրոցում սովորում է 500 աշակերտ, իսկ դպրոցին կից նախակրթարանում 70։ Նախակրթարաններ ունենալու անհրաժեշտությունն ըստ նախարարի ծագել է մեր երկրի անկախացման հենց առաջին օրից, եւ հատկապես մարզերում ծնողները գոնե մի քանի ժամով ունեն, այսպես ասած, ձեռքերն ազատելու անհրաժեշտություն։ Կառավարության հավանության արժանացած այս ծրագիրը լուծելու է ինչպես հասարակական, այնպես էլ սոցիալական ու կրթական խնդիրներ։ Որքան ավելի վաղ է երեխան սկսում ընտելանալ գիտելիքի աշխարհին, այնքան ավելի լավ են ասովորում հետո դպրոցում, այնքան ավելի լավ է սովորում բուհում եւ այնքան ավելի մեծ հաջողության հնարավորություն ունի։ Երեխայի կրթությունը վաղ հասակից սկսելը դա երեխայի մոտ լավ հմտություններ, նախադպրոցական լավ կարողություններ ձևավորելու անփոխարինելի գործիք է եւ ունի իհարկե կարևոր հասարակական խնդիր, որովհետեւ տեսեք, անմաչելի է նախադպրոցական կրթությունը տարբեր խավերի երեխաների համար եւ հավասար մեկնարկային հնարավորություններ ստեղծելու հարցը հասարակական կարևորության հարց է։ Այս ծրագրին ուղված անհատույց դրամաշնորը նախատեսված է տարածքի բարեկարգման, սարքավորումների ու տեխնիկայի ձեռքբերման, ինչպես նաև ուսուցիչների վերապատրաստման համար։ Նախակրթարաններում երեխաները սովորելու են 3.5 ժամ։ Սա դասական մանկապարտեզների նման չէ, այլ լոկ կրթական հաստատություն է, որտեղ կարող են սովորել 4-ից 6 տարեկան երեխաները։ Այն երեխաները, որոնք հաճախում են դպրոցներին կից ստեղծված նախակրթարաններ, պետական բյուջեով ֆինանսավորվում են։
Այսինքն այնպես չէ, որ դրա մասնորը ավարտվեց, վերջ, գումար չկա։ Տարիներ շարունակ մանկապարտեզներ ունեցած մեր բոլոր համայնքներում, այսուհետև կգործեն բարեկարգ ու երեխաների ապագայի համար կարևոր դեր ունեցող այս հաստատությունները։ 217 նախակրթարանները նախատեսված են շուրջ 4500 աշակերտների համար։ Հաջորդ տարի ծրագրում կընդգրկվի նաև մայրաքաղաք Երևանը։ Ռուսաննա Վարդերեսյան, Հակոբ Սարգսյան, Առաջին լրատվական։ Ինչպես ամեն տարի, այս տարի ևս ուսուցիչների տոնի արդիվ հարաբերական կուսակցության կանանց խորհուրդը միջոցառումներ է նախատեսել։ Ի նշան հարգանքի և երախտագիտության վաստակաշատ մանկավարժները, նվերների և ծաղիկների են արժանացել հարաբերական կուսակցության կանանց խորհրդի կողմից։ Երիտասարդ մանկավարժներ, դպրոցի տնօրեններ, ՀՀԿ-ին գործիչների առաջնորդությամբ այցելել են արդեն հանգստի անցած իրենց ավագ և փորձառու գործընկերներին և շնորհավորել նրանց տանը։ Մենք այցելում ենք մեր վաստակաշատ արդեն հանգստի անցած ուսուցիչներին, այն մանկավարժներին, որոնք հեղինակություն են ստեղծել, որոնք անունում համբավ են թողել, որոնց սիրում են իրենց դպրոցներում, իրենց կոլեգա մանկավարժները և աշակերտները, և ուզում ենք, որ սա հանրության համար նաև օրինակ լինի։ Հայկական պարարվեստի խոշոր դեմքերից մեկի, Հանրապետության ժողովրդական արտիստ Վանուշ Խանամիրյանի հուշ երեկոյի ընթացքում նրա վաստակի մասին են այսօր խոսել մշակութային քաղաքական գործիչներն ու պարզապես մարդիկ, ովքեր բարձր են գնահատել Պարի մեծ վարպետի կյանքն ու գործը։ Ներկաները այսօր Վանուշ Խանամիրյան մեծության մասին խոսում էին անցյալով, բայց և չժխտելով նրա վերերկրային ներկայությունը մեր կողքին։ Բացառիկ կենսախնդությամբ, աննկարագրելի լավատեսությամբ և անսահման հայրենասիրությամբ լի գործչի, մարդու, հարազատի և քաղաքացու ֆենոմենը կենդանի հիշողություն է բոլորի համար։ Մեր պարային արվեստը իշնորիվ Վանուշ Խանամիրյանի մեկ քայլ, շատ մեծ քայլ առաջ գնաց, այսինքն խորեգրաֆիան եկավ և միաձուլվեց պարային ֆոլկլորի հետ, որը տվեց մի նոր որակ, որը դա իշխում է հիմա ամբոլոր խմբերում և բոլոր կոլեկտիվներում։ Դժվար է 10 տարվա համատեղ կողքին միաժամանակ եղած աշխատանքի ամփոփել 10 վայրկյանում, 20 վայրկյանում, շատ դժվար բան է, բայց մենք վճռական ենք տրամադրված և շարունակելու ենք իրեն գործը և իրեն ստեղծած հիմքի վրա մենք կառուցելու ենք նոր շենք, նոր հարկեր և պարարվեստի բարձր տեսակ, նոր տեսակ և ազգային պարարվեստը փորձենք բարձրացնել ավելի բարձր որակի և ճաշակի։ Եվ վերջում հիշեցնեմ, որ առաջին հարցազրույցի տեղավարում իմ գործընկեր Նվեն Մնացականյանը այսօր կհյուրանկյալի առողջապահության նախարար Դերենիկ Դումանյանին։ Առաջին հարցազրույցը դիտեք 23:40-ին։ Այսքանը տեղավարում ձեզ համար աշխատում էր Շահանե Մեժլոմյանը, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, ցտեսություն։Սիրելիս, հիշում ես ինչ էինք պատվիրում, իմ սիրելի ուտես տվոժն ես, հա, հիշեցի։ Զանգիր Միացյալ Արաբական Եմիրություններից Հայաստան ռոպեն 90 դրամով, պարզապես ակտիվացրու ռոումինգը մեկնելուց առաջ և զանգ կատարելիս ուղարկիր աստխանիշ 101 աստխանիշ հեռախոսահամարը վանդականիշ հրահանգը, վիվասել MTS, ամենուրեք ինչպես տանը։ Առաջին եթերում մարզական նորություններ են, բարև ձեզ։ Ֆուտբոլի Հայաստանի ազգային հավաքականն այսօր սկսեց 2014 թվականի աշխարհի առաջնության ընտրական փուլի Իտալիայի ընտրանուհետ հանդիպման նախապատրաստությունը։ Ավանի ֆուտբոլի ակադեմիայում ժամը 18-ին մեկնարկեց մեր թիմի ուսումնամարզական հավաքը, իսկ ժամը 19-ին կայացավ Հայաստանի հավաքականի միակ բաց մարզումը։ Այսօր Վարդան Մինասյանի տրամադրության տակ դեռ ոչ բոլոր լեգիոնականներն էին։
Marzman întâlcum mi-a înjamanat Henrich Mkhitaryan, Yuram Ovsisyan, Arasos Bilisi și Robert Arzumanyan, timin că mi-a naisor Kichaveliuș. Այսօր շատ թեթև մարզում անցկացրին այն ֆուտբոլիստները, որոնք իրենց ակումբների կազմում հերթական հանդիպումներն անցկացրել էին 3։ Մինչև օկտեմբերի 12-ին կայանալիք Իտալիայի ավակականի հետ հանդիպումը մեր ընտրանին կանցկացնի ևս 3 մարզում։ Դրանց կմասնակցեն արդեն ավակական հրավիրված բոլոր ֆուտբոլիստները։ Մեր ֆուտբոլիստերն ազգային ավակական գալիս են բարձր տրամադրությամբ, հատկապես Հենրիխ Մխիթարյանը, որը երեկ կայացած Ուկրաինայի առաջնության 11-րդ տուրի մետալիստի հետ արտագնախաղում խփել է առաջնությունում իր 14-րդ գնդակը։ 25-րդ րոպեին մեր ֆուտբոլիստը մեն-մենակ է դուրս եկել մրցակցի դարպասապայեր և բացել հանդիպման հաշիվը։ Այ ֆուտբոլիստն արդեն 11-րդ տուրում կրկնել է Ուկրաինայի առաջնության նախորդ տարվա լավագույն ռմբարկուների ցուցանիշը։ Շախտյորը հաղթել է 2-0 հաշվով և 33 միավորով շարունակում է գերվստահ գլխավորել մրցաշարային հարուսակը։ Ֆուտբոլի Հայաստանի բարձրագույն խմբի առաջնությունում կայացավ 25-րդ տուրը, երկու հանդիպում տեղի էր ունեցել օկտեմբերի 5-ին Գյումրիի Շիրակը 2-1 հաշվով պարտության էր մատնել Բանանցին, իսկ Գանձասարը 2 անպատասխան գնդակ էր ուղարկել Փյունիկի դարպասը։ 3 հերթական հաղթանակը տարավ Արարատ, Աբրահամ Խաշմանյանի թիմը նվազագույն հաշվով պարտության մատնեց Իմպուլսին։ Իսկ առաջատար մի կան մրցաշարային աղյուսակի վերին հորիզոնականում մնալու համար պետք է տանը հաղթեր չեմպիոն Ուլիսին։ Այս հանդիպման ելքը վճռեց դարպասի միակ գրավումը, որը տեղի ունեցավ 20-րդ րոպեին։ Ստանդարտ դիրքի խաղարկումից հետո Միկայի ֆուտբոլիստները մրցակցի տուգանային հրապարակում գցեցին Ուլիսի դարպասապահ Էդվարդ Հովանիսյանին, բայց մրցավարի Սուլիչը լռեց և Ալեքսը գրավեց հյուրերի դարպասը։ Միկան այդ գոլի շնորհիվ հաղթեց 1-0 հաշվով։ Միկան 55 միավորով մնաց առաջին տեղում, 52 միավոր ունեցող Շիրակը 1 հանդիպում պակաս է անցկացրել։ Աղյուսակի ստորին հատվածում Արարատը 17 միավորով հավասար 6-6-րդ տեղում ընթացող Բանանցի։ Իսպանիայի Բիլբաոյում այսօր մեկնարկել է շախմատի մեծ ծաղավարտի խաղարկության 2-րդ փուլը, իհեսնեմ, որ Սան Պաուլոյի փուլից հետո 11 միավորով աղյուսակը գլխավորում էր իտալացի Ֆաբիանո Կարուանան, Լևոն Արունյանը 7 միավորով ընթանում էր 2-րդ տեղում։ Այսօր մեր շախմատիստը սևերով մրցել է ռուսաստանցի Սերգեյ Կարյակինի հետ 35-ական քայլ կատարելուց հետո կողմերը համաձայնել են ոչ ոքի։ Օրվա մյուս պարտիաներում միմյանց հետ մրցել են Ֆրանցիսկո Վալիեխոն ու Վիշվանաթան Անանդը և Մագնուս Կարլսենն ու Ֆաբիանո Կարուանան։ Իսպանացի ու հնդիկ շախմատիստները նույնպես ոչ ոքի են խաղացել, Կարլսենն ու Կարուանան այս պահին դեռ խաղում են։ Վաղը Արոնյանը սպիտակներով կխաղա Վիշի Անանդի հետ։ Հատկանշական է, որ իտալացի Ֆաբիանո Կարուանայի հետ Արոնյանը կմրցի հոկտեմբերի 12-ին Հայաստան-Իտալիա ֆուտբոլի հավաքականների հանդիպման օրը։ Գորիսում այսօր ավարտվեց հայկական շախմատային ընտանիքի մեծ բարեկամ Ալբերտ Օրդյանի ավանդական հուշամրցաշարը։ Գլխավոր կազմակերպիչներից մեկի Վրեժ Օրդյանի հավաստմամբ այս անգամ մրցաշարում մեծ թիվ են կազմում փոքրիկ երեխաները։ Անչափ կարևոր է նաև, որ այս տարի մրցաշարն անցկացվեց հենց Ալբերտ Օրդյանի անվան շախմատի մարզադպրոցում։ Երրորդ պայքարից հետո Արաք շախմատի մրցաշարի հաղթող ճանաչվեց Կարեն Գրիգորյանը։ Երկրորդ և երրորդ տեղերը գրավեցին Գարիկ Խաչատրյանն ու Վարդան Կարամյանը։ Գարիկ Խաչատրյանը հաղթող ճանաչվեց նաև կայծակնային շախմատի մրցաշարում։ Չինաստանի մայրաքաղաք Պեկինում ավարտվել է թենիսի կանանց ներկայացուցչական մրցաշարը։ Եզրափակիչում մրցել են WTA-ի վարկանիշային աղյուսակի առաջին և երրորդ հորիզոնականները զբաղեցնող Բելարուս Վիկտորիա Ազարենկան և ռուսաստանցի Մարիա Շարապովան։ Չնայած այն փաստին, որ թենիսի ստույնների հնարավորությունները վճռորոշ խաղից առաջ հավասար էին գնահատվում, պայքար որպես այդպիսին չի ստացվել։ Ազարենկան գերազանցել է մրցակցին բոլոր առումներով, առաջին սեթում Բելարուսի ներկայացուցիչը հաղթել է 6-3 հաշվով։ Երկրորդ սեթում Ազարենկայի առավելությունն ավելի մեծ է եղել։ Նա հաղթել է 6-1 հաշվով և տիրացել մրցաշարի գլխավոր մրցանակին։ Ազարենկան Շարապովային հաղթել է միմյանց միջև վերջին 6 եզրափակիչներից 5-րդում։ Սա աշխարհի առաջին ռակետի 13-րդ տիտղոսն էր WTA-ի մրցաշարերում։ Սակայն հատկանշական է, որ Չինաստանից առաջ վերջին անգամ Ազարենկան տիտղոս էր նվաճել 6.5 ամիս առաջ Ինդիան Վելսում։ Այսօրվա մարզական նորություններն այսքան էին, ցտեսություն։